Կարմինը Սյան Ադրբեջանի զինդադախազությունը 18 ավուշտին ու նկատմամբ հետախուզում է հայտարարել նրանց մեղադրելով Վաղադնի Սայվում գյուղում 90-ականների սկզբին իբր ցեղասպանություն իրականացնելու մեջ եւ դիմել են արդեն Ինտերպոլին, ինչպես կմեկնաբանեք այս գործընթացը։ Մեկնաբանելու այստեղ կարծում եմ հարց չկա, եթե լինեն իրավական պրոցեսներ, մեր միջազգային հարցերով գրասենյակը կառավարության համապատասխան միջոցներ կձեռնարկի միջազգային հարթակներում մեր իրավունքները։ Սա Հայաստանն կարող է Հայաստանն էլ հետախուզում հայտարարել, արդյոք քննարկում է այս բանին, որ Հայաստանը եւս հայելային կերպով հետախուզում Ենթադրությունների դաշտ չմտնեմ, ուղղակի կարող եմ ուղղակի ձեզ վստահեցնել, որ մեր իրավական բլոկը մասնավորապես այստեղ ներգրաված են հենց բացի արտաքին գործերի նախարարությունից հետ միջազգային իրավական հարցերով գրասենյակը բոլոր համաչափ իրավական process-ները իրականացնում են եւ ինքնետականատես է գել լինում բազմաթիվ միջազգային դատականացիաններում եւ այլ հարթակներում մեր պետության իրավունքները պաշարժ ձևով պաշտպանելու համար։ Պարոն Նյասյան, բայց ամեն դեպքում նկատմամբ հայցեր կան Հայաստանը միջազգային իրավական դատարանի, չէ՞, անդամ դարձավ, անդամակցեց հայցեր նախապատրաստում են Ադրբեջանի եւ Արևի դեմ, որպես ռազմական։ Այս պահին, ինչպես տեղյակ եք, մոտ 1 ամիս է, որ 1 ամսից ավել է, որ ուժի մեջ է մտել նշված միջազգային փաստաթուղթը եւ մշակել ենք նոր օրենք եւ երևի թե այս առաջիկայում արդեն հանրային քննարկման կներկայացվի, օրենքը ընդունումից հետո նոր սկսվելու են արդեն համապատասխան միջոցառումները։ Բայց այս նոր դույցը կներես էլ միաթեմ, այս նոր բաղանի սայրումի հետ կապված, արդյոք Ադրբեջանը այս հետ կապված ավելացնում։ Չէ, այս ինչու է այս փուլում, Մարետա, ինչու է այս փուլում ինքը այս հայցը ներկայացրել, երբ խոսակցություններ կան դրանք Ադրբեջանին, որոշ տարածքներ Ադրբեջանին հետ վերադարձնելու։ Կան ենթադրություններ, բայց չէի ուզի դրանց վրա ինչ-որ կարևոր հարց հետ կապված մեկնաբանել։ Ձեր շուտությամ, դուք արդարադատության նախարարն եք եւ ուզում եմ որպես մեր երկրում արդարադատություն իրականացնող անձ այս իրավիճակին գնահատական տամ։ Մեր տասնյակ ռազմագերիներ, գերիներ բախվում են, իսկ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բարի կամք է դրսևորում եւ սամանը հատած զինվորին հանձնում է Բաքվին։ Արդար է սա, պարոն նախարար։ Դրանք քաղաքական որոշումներ են, որոնք այս բարդ աշխարհական վիճակում դուք այդ քաղաքական թիմի հետ եք աշխատում, պարոն նախարար, արդարադատության նախարարն եք, արդար է թե ոչ։ Դրանք քաղաքական որոշումներ են, իմ կարծիքով նման քաղաքական որոշումներն են, որ մեզ հնարավորություն են տալի թե միջազգային ացաններում, թե երկրի ներսում ավելի ճիշտ դիրքավորում ունենալ։ Իսկ գերիները Ղարաբաղի անհատների հայցեր կա միջազգային դատարաններում, որոնք հայկական կողմը, Հայաստանը, ձեր արդարադատական գործիքները օգնում են իրավական առումով։ Հարցը չհասկացա ես։ Ղարաբաղցիների հայցեր անհատական ձևով առայժմ կան միջազգային դատարաններում, որոնցուք իրավական տեղահանվածներ, որոնք որ միջազգային ազգաններում դեռևս դրանք որքան տեղյակ եմ նախապատրաստական փուլում են, բայց բնականաբար եթե լինեն այդպիսիք, մեր համապատասխան կառույցները աջակցելու են։ Նախաձեռնող մի քիչ նախաձեռնողական Այս դեպքում ֆիզիկական անձինք են նախաձեռնողը, պետությունը աջակցում է։ Իսկ խոսակցությունները, որ Հայաստանը պատրաստվում է հայցերը ետ վերցնել Ադրբեջանի հետ կապված, ասեք այս մազով ինչ կսա։ Այդ չեմ կարող մեկնաբանել, քանի որ դրանք զուտ խոսակցությունների փուլում են։ Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե մենք գնանք խաղաղության, այդ հայցերը հետ կկանչեն։ Տեսեք, առհասարակ, եթե որ երկու կողմ գնում է հաշտության, կապ չունի դա պետություն է, իրավաբանական անձ է, թե մարդ է, այդ հաշտության կոնտեքստում մարդիկ պայմանավորվածություն են ձեռբերում իրար դեմ նախկինում եւ ընթացիկ process-ների դադարման փուլային կամ, այսպես ասած, ամբողջական բանակցությունների շրջանակում որոշում են կայացնում։ Ձեր հարցը այդ հերթական ինչ որ կետերից մեկն է, որը թե որ բանակցային փուլում է, նպատակարմար չեմ գտնում։ Ամեն դեպքում ինչ որ փուլ։
Եթե քննարկման նյութ է դա, բնականաբար կարող են լինել որոշակի, այսպես ասած, պայմանավորվածություններ այս կամ այլ գործով հաշտության գնալ, ոնց որ բոլոր այս process-ներում։ Եթե երկու կողմ գտնվում են օրինակ դատարանում ու որոշում են իրար հետ հաշտվել, երկու կողմ որոշում են, թե այդ հաշտությունը վերաբերում է կոնկրետ մի process-ին, թե նաև հարակից process-ներին։ Իսկ Ադրբեջանի դեմ Հայաստանը նման քանի հայց ունի ընդհանրապես։ Խնդրեմ գրավոր անեք, որ ավելի ճիշտ գրիտ պատասխանը լինի, էլի սխալ տվյալ չտամ։